Կորոնավիրուսով վարակված Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին դուրս է գրվել Միլանի հիվանդանոցներից, որտեղ նա ընդունվել էր սեպտեմբերի 3-ին։ Հիվանդանոցից դուրս գալով 83-ամյա քաղաքական գործիչը կարճ ելույթով դիմել է հավաքված աջակիցներին և հեռուստալրագրողներին։ «Շնորհակալություն, որ եկել եք, սա դարձավ իմ կյանքի ամենավտանգավոր փորձությունը», ասել է առաջ Իտալիա կուսակցության նախագահը։ 5 րոպեանոց ելույթում Բերլուսկոնին շնորհակալություն է հայտնել իտալացի քաղաքական գործիչներին, ովքեր վարակվելուց հետո աջակցություն են հայտնել իրեն, նշելով, որ դա իրեն թույլ է տվել հաղթահարել ամենադժվար պահերը, որոնք շատ-շատ էին առաջին 3 օրերին։ «Իմ մտքերն առաջին հերթին ուղղված են COVID-ով բազմաթիվ հիվանդներին և նրանց ընտանիքներին. Մեզանից յուրաքանչյուրը ուրիշներին վարակելու ռիսկի է դիմում, և կրկին բոլորին առավելագույն անձնական և սոցիալական պատասխանատվության եմ կոչանում», ասել է քաղաքական գործիչը։ Երկու շաբթի օրը տեղական աղբյուրները հայտնել են, որ Բերլուսկոնին վերականգնման մնացած ժամանակը կանցկացնի Միլանի մերձակայքում գտնվող իր առանձնատանը։ Նրա անձնական բժիշկ Ալբերտո Ձանգրիլոն անցած շաբաթ հայտնել էր, որ վարակվելուց հետո նախկին վարչապետի մոտ թոքերի վարակի թեթև տեսակ է ախտորոշվել։